Ողջույն։ Ես քաղաքագետ Տիգրան Գրիգորյանն եմ։ Կարդում եմ CivilNet-ում այսօր հրապարակված իմ հոդվածը, որը վերնագրված է «Կառավարության ծրագրում Արցախի հարցում վտանգավոր նախանշաններ կան»։ Հայաստանի կառավարության 2021-26 գործունեության ծրագրի նախագծում Արցախյան հարցին առնչվող հատվածներում մի քանի ուսահգարավ դրվագներ կան, որոնք վտանգավոր միտումների նախանշաններ կարող են լինել։ Կառավարության ծրագրում Ղարաբաղյան հակամարտության ղեկավարման եւ Լեռնային Ղարաբաղի ղեկավարիչի վերաբերյալ ձևակերպումների մեջ հստակություն չկա։ Տեքստի այթ հատվածում օգտագործված iezrutyne՝ կարծես նպատակաուղված կերպով լղոզված են, որբեզի ապակայում դրանց страտատեսակ մեկնաբանման հնարավորություն լինի։ Այսպես ծրագրի նախաբանում եւ Յահակմինսկի խումբն ենթաբաժնում հակամարտության ղեկավարման համատեքստում օգտագործվում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արթարացի լուսում iezruty, որը չի ապառնակում կոնկրետություն։ Այսպես ծրագրի նախաբանում եւ ՀՀ կմինսկի խումբենտա բաժնում հակամարտության գարկավորման համատեքստում օգտագործում է Լեռնային Ղարաբաղի հիմնադրի արթարացի լուսում iezrույթը, որը չի պատոնակում կոնկրետություն Հակամարտության արդարացի հանգուցալուծման վերաբերյալ падկերացումները խիստ սուբյեկտիվ են։ Հակամարտության կողմերի միջնորդ երկրների եւ նույնիսկ ներհայաստանյան տարբեր խմբերի մոտ կարող են բազմաթիվ ու տարբերվող տեսակներ լինել խնդրի արդարացի լուծման վերաբերյալ։ Ծրագրում պետք է ներկայացվስնեն կառավարության հստակ դիրքորոշումներն ու անելիքները ՀՀ արտաքին քաղաքականության անկյունակարային այս հարցում։ Արցախյան հիմնահարցի հանգուցալուծման ու Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի վերաբերյալ հստակ ձևակերպումներ չկան neither ծրագրի նախագծի այլ հատվածներում Այսպես Արտակին քաղաքականություն բաժնի նախաբանում նշվում է որ արտակին եւ անմտանգային քաղաքականության առաջնահերթություններից է Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ եւ համապարփակ կառավարումը Յակոբ Մինսկի համանախագահության ներքո հայդնի սկզբունքերի եւ տարերի հիման վրա Ղարաբաղյան հիմնախնդրի ընթաբաժնում եւս օկտագորցում է հայդնի սկզբունքներ ու տարեր իեզրույթը Այս հատվածում մասնավորապես նշվում է Ղարաբաղյան հիմնախնդրի վերջնական կարկավորումը կառավարությունը տեսնում է ՅԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո Լեռնային Ղարաբաղի վերջնական կարկավիճակի հստակեցմամբ, հայտնի սկզբունքների եւ տարերի այդ թվում ինքնորոշման իրավունքի հիմնամ վրա։ Իդեպ սա ոչ տեքստի մեջ ինքնորոշման իրավունքի միակ հիշատակումն է։ Ինչպես երևում է այդ սկզբունքը կենտրոնական տեղի զբաղեցնում ծրագրի նախագծի այս հատվածներում։ Կառավարության ծրագրի նախագծում Հայտնի սկզբունքներ ու տարեր ձևակերպումը փոխառվել է Յակոմինսկի խմբի համանախագահաների ապրիլի 13-ի հայտարարության տեքստից։ Այդ հայտարարության մեջ համանախագահաները նշել էին, որ հատուկ ուշադրություն պետք է դարձնել վերջնական համապարփակ եւ գայուն կարգավորման ձեռբերմանը կողմերին լավ հայտնի սկզբունքների ու տարերի հիման վրա։ Համանախագահաները օկտագորցելով այս ձևակերպումը նկատի էին ունեցել Կարգավորման հիմնարար սկզբունքները, որոնք ավելի հայտնի են մադրիդյան սկզբունքներ անվանությամբ եւ այս կամային տեսքով բանակցային սեղանին 2007-ից։ Այդ հայտարարության մեջ համանախագահաների կողմից մադրիդյան սկզբունքներ iezruty փոխարեն կողմերին լավ հայտնի սկզբունքներ ուտարեր ձևակերպումի օկտագործումը նպատակ էր հետապնդում փոքրինչ մեղմել տեքստի տոնը հստակությունից խուսափելու ադրբեջանին չգրգռելու համար։ Այդ հայտարությունը սակայն ընդհանուր առմամբ բխում էր հայկական կողմերի շահերից, քանի որ շղթում էր հակամարտության կарկախորված լինելու մասին Ալիևի պնդումները եւ ան ուղղակիորեն շեշտում էր Արցախի քաղաքավիճակի հարցի լուծման անհրաժեշտությունը։ Այնուամենայնիվ, վերոնշյալ տեքստը միջնորդ երկրներին բնորոշ ճեզոք ու ոչ ստակ ձևակերպումներով էր կազմված։ Այդ առումով անհասկանալի է թե ինչու են հայաստանի իշխանությունները որոշել կառավարության ծրագրի մեջ օկտագորցել Մինսկի խմբի համանախագահաների ձևակերպումներն ու առմութերքը Կառավարության ծրագրում Արցախյան հիմնահարציի հետ կապված հատվածները ավելի հետաքրքրական են դառնում, եթե դրան համեմատում ենք Խաղաղաքացիական պայմանագրի գուսակցության նախընտրական ծրագրի նույն հատվածների հետ։ Նախ, ակնհայտ է որ Կառավարության ծրագրի նախագծի Արցախյան հիմնահարցին նվիրված բաժինը Խաղաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագրի նույն հատվացի խմբագրված ու փոփոխված տարբերակն է։ Այդ առումով տեքստի մեջ մցված փոփոխությունները Կառավարության նպատակների մտավախությունների ու ծրագրերի կարևոր ցուցիչներ են։ Առաջին լուրջ տարբերությունը, որը նկատվում է երկու տեքստերի միջև, Արցախի քարքայիչակի ու ինքնորոշման իրավունքի վրա դրվա դրված շեշտադրումներն են։ Ինչպես արդեն նշեցի, կառավարության այս նոր ծրագրի նախագծի մեջ Արցախի ինքնորոշման իրավունքը միայն մեկ անգամ է հիշատակվում։ Այնն էլ հպանցիկ, քաղաքացիական պայմանագրի նախընտրական ծրագիրում այդ հարցին շատ ավելի ցավալուն անդրադարձ կա։ Եվ այն տվյալ հատվածում կենտրոնական կետերից է Արցախի ինքնորոշման ու Կարքահայչակի հartsի վերաբերյալ կետում մասնավորապես նշված էր Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորումը տեսնում են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի լիարժեք իրացման եւ Արցախի կարքահայչակի վերջնական հստակեցման տեսքով առաջնորդվելով անջատում հանուն բրկության սկզբունքով անջատում հանուն բրկության սկզբունքն իրավունք է տալիս ժողովրդներին ինչպես անջատվել որևէ պետությունից երբ արքայի վտանգական մարդու իրավունքների լայնացավալ խախտումների կամ ցեղասպանության ռիսկ այնպիսել բացառում է միաց մի պետության հետ, եթե միավորումը բերելու է վեր նշված հետ évանկներին։ Այս երկու տեքստերի միջև յուս մի ուշագրավ տարբերությունը 44 օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի հանրապետության բռնազավթված տարածքների վերաբերյալ կետի արկայությունն ու բացակայությունն է։ Ղազախաթիական պայմանագրի նախընտրական ծրագիրում այս հարցի վերաբերյալ հատուկ կետ կա, որում նշվում է Բանակցային գործընթացում Հայաստանի առաջնահերթություններից է լինելու այն տարածքների դեօկուպացիա, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը, նախ եւ առաջ նախքին ԼՂԻ ին բնակավայրերի վերադարձն Արցախի վերահսկողության ներքո, հաղ բանակցային ճանապարով ինչ հնարավորություն կտա տեղ անված անձանց վերադառնալ իրենց տները։ Ի դեպ Այս կետում օկտագործված այն տարածքների դեօկուպացիան, որի վրա ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը ձևակերպումը, մշակվել է ԼՂՀ Արտակին գործերի նախարարությունների կոմից հետ պատրայազմյան շրջանում եւ օկտագործվում է, որպեսի դիվանագետորեն նշվի, որ հայկական կողմերը հավակնություններ ճանեն Ղարաբաղյան առաջին պատերազմի ընթացքում, ԼՂ վերահսկողության տակ անցած նախքին ԼՂ-ի մից դուրս գտնվող տարածքների նկատմամբ։ Իդեպ Այս գետում օգտագործված այն տարածքների դեօկուպացիա, որի վրա որ ինքնորոշվել է Արցախի ժողովուրդը ձևակերպումը, մշակվել է LRG-ի ուհհ Արտակին գործերի նախարարությունների կողմից, այդ պաτριոզմյան շրջանում եւ օգտագործում է, որเปզի դիվանագետորեն նշվի, որ հայկական կողմերը հավակնություններ չունեն Ղարաբաղյան առաջին պաτριոզմի ընդածքում LRG վերահսկողության տակ անցած նախքին լղիմից դուրս գտնվող տարածքների նկատմամբ Կառավարության ծրագրի նախագծում խոսք չկա 44 օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի բռնազավթած Լեռնային Ղարաբաղի ովևե բնակավայրի դեօկուպացիայի օրակարքի մասին։ Սա բավական քնտրահարույց մտեցում է, քանի որ իշխող ուժը այս հարցում ընտրությունների մասնակցել է մեկ օրակարքով, իսկ այդ ընտրական փուլում առաջ է շարժում այլ օրակարքով։ Ինչ այս քաղաքական թիմին բնորոշ ապոպուլիզմի հերթական դրսևորումն է։ Եթե Ադրբեջանի կողմից բռնազավթված լղը բնակավայրերի դեօկուպացիայի խնդիրը Կառավարության ծրագրի մեջ տեղ չգտելքանի որ դա անիրատեսական է համարվել, ապա ինչու է, է այդ պիսի կետ մցվել իշխող Քահակաթիական պայմանագրի կուսակցության նախընտրական ծրագրի մեջ։ Սա հասարակության մանիպուլյացնելու եւ ընտրողների հույզերի հետ խաղալու դասական օրինակ է։ Հայաստանի իշխանությունները Կառավարության ծրագրի նախագծում Արցախյան հիմնահարցին վերաբերող լղոզված ու ոչ հստակ ձևակերպումներով, ինչպես նաեւ նախընտրական դիրքորոշում դից հրաժարվելով թերևս նպատակ ունեն ապահովագրվել Ղարաբաղյան հակամարտության համատեքստում հայաստանի համար հնարավոր անցանկալի ու անկանխատեսելի զարգացումներից ու վերոնշյալ հարցերում առաջընթացի բացակայությունից խուսափելով այդ ամենի համար քաղաքական պատասխանատվություն։ Մի քանի անսվակտրվածքում իշխանությունների հրետորաբանության ու մտեցումների մեջ այսպիսի լուրջ փոփոխությունները վկայում են առնվազն այն մասին, որ այս կառավարությունը ոչ այժմ, այլևս այլ չի կարողացել կողնորոշվել, թե որոնք են հայաստանի ռազմավարական կան նպատակները Ղարաբաղյան հակամարտության համատեքստում ադրբեջանի ագրեսիվ ու նախաձեռնողական քաղաքականության ֆոնին այս հանգամանքը խիստ մտահոգիչ